Տիկին գլխավոր դատախազի զեկույցի հետ կապված ոկեի զեկույցից բացի նաև կանդրադառնամ հանձնաժողովում քննարկումներին։ Մի քանի հարց ենք տվել տիկին գլխավոր դատախազին։ Դեպ գլխավոր դատախազը էականորեն արմատապես տարբերվում է արտաքին հետախուզական ծառայության ղեկավարից։ Արտաքին հետախուզական ծառայության ղեկավարը տեսնում է այն, ինչ գոյություն չունի, դուք չեք տեսնում այն, ինչ գոյություն ունի։ Օրինակ, տիկին Գրիգորյանն ասում է, եթե Հայաստան դաշինքը գա իշխանության, պատերազմի հավանականություն կա, ավելի բարձր է, տենց ինչ-որ մի բան։ Ակնհայտ է, չէ՞ որ եթե նման բան լինի, ուրեմն ինչ-որ մի գործողություն պետք է իրան հուշած լիներ, որ Հայաստան դաշինքը կարող է վաղը պատերազմի առիթ հանդիսանալ, իր քաղաքականությունը կամ նախահարցակ լինել նույնիսկ, եւ դա ենթադրում եմ քրեական օրենսգրքում կունենար իր սահմանումը։ Դուք տիկին գլխավոր դատախազ չեք տեսնում այն ինչ որ ցցուն է, ակներև է։ Գիտեք, մի անեկդոտ կա, մեկը նստում է աթոռին, աթոռը կոտրվում է, ասում է սա պատահականություն է։ Նստում է երկրորդ աթոռին, աթոռը կոտրվում է, ասում է զուգադիպություն է։ Նստում է երրորդ աթոռին, աթոռը կոտրվում է, ասում է սա դարձավ սովորություն։ Եթե 21 հոգևորականի տարբեր քննիչներ միաժամանակ կանչում են հարցաքննության չթողնելով նույն օրը նույն ժամին, մեկ քննիչ 21 հոգու տարբեր դրվագներով կանչում է հարցաքննության եւ այդ հարցաքննությունը կոլեկտիվ չի։ Դա մեկին որ սաղդ գալիս է ժամը 10-ին ու կոլեկտիվ հարցաքննություն ա լինելու։ Լավ ամեն մեկին կես ժամ 20 հոգի 10 ժամ ժամանակ է գալիս։ Բայց ինքը բոլորին կանչում է եւ ստեղ չտեսնել օրինաչափություն կամ չտեսնել օրինաչափություն Վեհափառ Հայրապետի ելքը կասեցնելու, ելքը արգելելու եւ սպասվող գերագույն հոգեվոր ժողովի միջև, դա իրոք նշանակում է լինել արտաքին հետախուզական ծառայության հակապատկեր։ Մյուս հարցը։ Այս հարցը ես անընդհատ տալիս եմ, տենց էլ այսքան պատասխանը տվեցիք, ստեղ անկեղծ եք իհարկե, որ ասում են Նիկոլ Փաշինյանը 18 թվականի օգոստոս ամսին վերակենում ասում է մարտի 1-ի հանցագործությունը ըստ էության բացահայտված։ Ասում եմ լավ, եթե բացահայտված է, ես դուք 8 տարի ինչ եք քնում բացահայտված գործ։ Կամ ասում է կարծեմ 23 թվականի փետրվարին կատարողների մասով գոնե բացահայտված է, բա ինչ եք քնում։ Բացահայտված 23 թվականին բացահայտվածը դատարան ինչի՞ այդ գործը չեք ուղարկել։ Լավ դատախազը, գլխավոր դատախազը, բա չպետք է մի հատ զանգի, մի հատ խոսի, ասի քաղաքական հայտարարություններ է կանում, որոնք մեր դատախազության տվյալներով իրար չեն համապատասխանում։ Որ չկա սուտ է, կեղծ է դա։ Եվ եթե այդ կեղծիքը տարածում է պաշտոնական մակարդակով, դա նշանակում է պաշտոնական դիրքի չարաշահում։ Դա չեք տեսնում, որտեղ պաշտոնական դիրքի չարաշահում։ Ինքը այդ հայտարարությունն անում է պաշտոնական խողովակներով, պաշտոնական հանգամանքը չարաշահելով։ Մյուս հարցը մաֆիայի։ Ստեղից կանգնած հայտարարություն արել։ Հայտարարություն, որ Ադրբեջանից նավթ ներմուծելով ոչ միայն մենաշնորհն ենք կարողացել վերջապես հաղթահարել, այլ նաև մաֆիայի դեմ ենք պայքարել։ Ես հարցը ձեզ տալիս եմ, դուք ինչ եք ասում եք, եղել են չարաշահումներ, եղել են հանցագործություններ, շատ լավ, շնորհակալություն, լավ եք արել, որ բացահայտել եք։ Բայց ինչի եք անտեսում Ադրբեջանի այդ կապը։ Իմ հարցը ակնհայտ է, չտեսնել իմ հարցի կապը, այսինքն տրամաբանությունը։ Եվ ամենակարևոր կապին չանդրադառնալ, լավ, ո՞նց կարելի է։ Հարցս պարզ է, տրամաբանական։ Այդ հանցագործությունները, որը դուք բացահայտել եք, կամ այդ մաֆիայի գոյությունը Ադրբեջանից ներմուծման հետ ինչպես է թղթակցում։ Եթե առողջություն, այդքան էլ ճիշտ։ Եթե Ադրբեջանից տիկին գլխավոր դատախազ, այդ մի բաժակ նավթը, մի քիչ բենզինը, մի պիպետ կա, չներմուծվեր, չէիք բացահայտելու այդ հանցագործությունները։ Այդ եք ասում։ Ես պարզ ասում եմ, Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, նավթը բերեցինք, մաֆիայի դեմ պայքարում ենք։
Դուք մաֆիային չեք անդրադառնում, ասում եք խնամի, ծանոթ, բարեկամ, հանցագործություն, չարաշամ։ Ինչ կապ ունի ձեր ասած իմ տված հարցի հետ Ադրբեջանի հետ, Ադրբեջանից ներմուծումը, ինչ փոփոխություն է բերել։ Մյուս խնդիրը արցախցիների վերադարձի հետ կապած, որ մեզ ասում են ստեղ էլ այդ խոսակցությունը գնաց, ավելի կգնա, երբ խոսում եք արցախցիների հավաքական արժանապատիվ վերադարձի իրավունքի մասին, դա, այո, հավաքական եւ արժանապատիվ Տիկին Ղազարյան, դա Ադրբեջանին պատերազմի առիթ է տալիս, Ղարաբաղյան շարժում այլևս չկա, լավ, այդքան սկզբունքային եք Տիկին Ղազարյան, բա մի անգամ է վերկացեք ասեք Ալիև գլուխդ պատով ես տմը, պատերազմի խաղեր ես տալի, հա, որ ասում ես ադրբեջանցիները պետք է վերադառնան, բա չես մտածում, որ դա կարող է պատերազմ բերի։ Ես շատ բան եմ ասում, մի բան էլ դուք ասեք։ Ոնց որ թե դուք Ադրբեջանին ես որևէ թթու խոսք չեք ասում։ Այն երևի են 38 տոննա պարտանյութն է այդքան կարևոր։ Որը պետք է բերվի, այո, կարդացեք Ադրբեջանով ինչ է գալու։ Մյուս խնդիրը Ապոյենի գույքի բռնագանձման հետ կապած։ Իհարկե ակնհայտ է քաղաքական ենթատեքստը, ինչի ձեր հաղորդման զգալի մասը վերաբերում է Ապոյենի գույքի բռնագանձմանը։ Բայց ժողովուրդ, եկեք ընդունենք մի բան, մի մեղադրանք կա ընդամենը։ Մի մեղադրանք։ Մնացածը դատախազության կարծիքն է, որը իրանց մեղադրանքի հիմք է ծառայում եւ իրանք դիմել են դատարան, լավ, դա կապացուցվի դատարանում, չի ապացուցվի, կբողոքարկվի, դա է մեղքի ապացույցը, չէ, վերջի վերջո դատախազությունը վերդիկտ խփողը չի, դատարանն է, այսինքն պետք է վեր կենալ եւ ազնվորեն ասել, այո, մենք սենց թմկահարում ենք, որ պետք է լինի Ապոյենի գույքը պետք է վերադառնա, ամբողջ Ապոյենի գույքը Նաև այն, որ ադրբեջանցիներն են տարել եւ հիմա տնօրինում են, օրինակ ջերմուկում, դա պետք է վերադարձնեն, չէ, եթե վերեկենում ասում եք Հայաստանի Հանրապետությանը վերադարձվել է 12 քառակուսի մետր Շենգավիթ վարչական շրջանի այս հասցեում, պետք է նաև մի օր էլ վերկենա հպարտորեն ասեք, չէ։ Հայաստանի Հանրապետությանը վերադարձվել 200 քառակուսի կիլոմետր։ Տիկին գլխավոր դատախազ, բա այդ հարցում օրինակ ինչի դուք անելիք չունեք։ Գլխավոր շտաբի պետը վերկացավ ասեց, այս ադրբեջանցի կսոված են, վաղը կծարավեն, վաղը չեմիսերը մամաներին կկարոտեն, կվերկենան կգնան տուն։ Մենք մեր գործը արել ենք։ Բա հետո արել են, չեն արել։ Դա այդ հարցին պետք չի անդրադառնալ։ Եվ մյուս խնդիրը սրբազան շարժման հետ կապված։ Արտուր Սարգսյանի մասին Գեղամն ասեց, ես այսինքն պահանջեցիք, որ մարդուն զրկեն ազատությունից որպես խափանման միջոց, չէ։ Հիմա ինքը ճաղերի հետևում չի այս պահին, փառք Աստծո։ Դա գործի արդար դատաքննությանը խոչընդոտում է, թե չէ։ Եթե չի խոչընդոտում, միգուցե մի հատ անդրադառնաք ձեր այդ միջնորդությանը։ Ճիշտ էր արդյոք իրան զրկել ազատությունից եւ կալանավորում պահանջել։ Չէ՞ մարդը ոնց որ թե որևէ իր գործողությամբ նույնիսկ սահմանափակ ազատության պայմաններում չի խոչընդոտում դատաքննություն։ Կամ էլի մնացած մեր բազմաթիվ ընկերներին, մեր Սարգսյանի գրին, որ կալանավորման, հետո արդեն տնային կալանքի, մարդը տեխնացու է, ոնց է մասնակցելու ընտրաշարժ։ Վերջիվերջո նույնիսկ ձեր կաբինետի արդարադատության նախարարը խոստովանել էր, որ չարաշահում կա։ Լավ, չարաշահում չասա, չափազանց շատ է կիրառվում կալանքը որպես խափանման միջոց։ Այն դեպքում, երբ երկրում մեր օրենսդրության համաձայն խափանման կալանավորումը որպես խափանման միջոց պետք է կիրառվի ծայրահեղ դեպքերում։ Եթե ծայրահեղ դեպքերը մեծամասնություն են, բա մեջտեղա հեղ դեպքերը որոնք են, չի կարող տես լինել։ Եվ այս ամեն ինչը համադրելով մենք ունենք ողջամիտ կասկած համոզմունքի վերածող, որ դատախազությունը իշարս այլ իրավապահ մարմինների, իթիվս այլ իրավապահ մարմինների քաղաքական
ազդեցության գործիքի է վերածում եւ վերածվել։ Շնորհակալություն։